Նա խանձի դեմ սեր։ Եթե մարդու մեջ սերը չի գեիշխում, նա խանձը խեղտելու է իր մեջ, իրան։ Եթե մարդու մեջ սեր չկա, սերը ցամաքելա, ինչ ասես կաճի ընդեղ։ Հպարտությունը մտելա եւ ասում ոնց թե ինձ ուշադրություն չդարձրեցին, ինձ պատշաճ վերաբերմունք չցուցաբերեցին, հրդի ես ինչ կանեմ։ Բայց որ սեր լինի, ինք հետվես չի ասի։ Կասի ես արժանի էի, որ ինձ պատշաճ վերաբերմունք չցուցաբերեցին։ Ուրեմ ես մի բան են չեմ արել, որ ինձ չեն սիրում։ Սիրեմ, որ սիրվեմ։ Հա։ Եվ այդպես հաղթահարում ենք նախանձ, էլի։ Նախանձ նշանակում է նախ անձ, ասում է Սուգիքոր Տաթևացի։ Նախանձը նախ իր անձին է վնասում, հետո դիմացինին, որովհետև դու չես կարող չվնասվել նախանձ լինելով, դիմացինին ավելի քիչ ես վնասում, քան քեզ։ Որտեվ նախանձ այնքան ինքնա գործանարարա, որ բորբոքվում ա քո մեջ, չես հասցնում դիմացինին վնասել, դու արդեն կործանվում ես, այրում ա նախանձը մարդուն։ Ուրեմն մենք նախանձը պետք է հաղթահարենք սիրով։ Իսկ ցանկասիրությունը ոնց ենք հաղթահարում, դա վերջին մեղքն ա, բաղջախողությունն ու ֆորկրամուլությունը։ Առաջին մեղքերը ո՞ն են։ Հպարտություն ու նախանձ, օդային մեղքեր են, վերևներում են։ Ֆորկրամուլությունն ու բաղջախողությունը երկրային մեղքեր են, ջուրն ու հողն, ծանր են, գեջ են, ցանկություն են։ Սրանք ստորացնում են մարդուն, կրացնում են, գետին են գցում։ Ասմո խուլվացված խոզը միշտ թավալվում է տիղմի մեջ եւ շունը դառնում է իր փսխածին։ Այս սրանք որ գրամուլությունն ու բղջախողությունն են, որ ահա որ տարածում են գտնում։ Տարածում են ու տիրում են մարդուն, ստրկացնում են մի ուրիշ ձևով։ Հպարտությունը նախանձ է, ինենք եթերային մեղքեր են, օթային մեղքեր են։ Նրանք նրբորեն են մարդուն ստորացնում, սպանում ներսից հոգուց, իսկ որ գրամուլությունն ու բղջախողությունը կոնկրետ գործնական մարմնով սպանում են ու ոչնչացնում են մարդուն։ Իսկ սա դեմ ինչպես պարքարենք, ուրեմն հպարտության մեջ դեմ խոնարհությամբ ասեցինք, նախանձի դեմ սիրով, իսկ որկրամուլության ու բղջախողության դեմ ավելի գործնական պայքար պետք է լինի, ոչ թե եթերային սեր, խոնարհություն, այլ ծոմ ու պահք եւ աղոթք։ Ասում է, այս դևը այլ կերպ դուրս չի գալիս, եթե ոչ ծոմապահությամբ եւ աղոթքով։ Դրանք որկրամոլությունն ու բղջախողությունը։ Եթե մարդու մեջ այրվում է կիրքը, ցանկությունը, գազանային վիճակում է, իրա երազային բաներ իրան պետք չի, ինչ երազի մասն է խոսքը։ Երկինքներից ինչնի գեդին ու ծոմով, պահքով, աղոթքով, ապաշխարի արտասուքով թուլացնի սանձի իր կրքերը, մարմինը, ցանկությունները, որ կարողան հաղթար։ Նրանք սրանք երկու տարբեր բևեռներն են, հպարտությունն ու նախանձը եթերային են, ծոմ պահքը ավելի կարող է մարդուն ավելի հպարտացնի, ճիշտ ասած։ Հա, դրա համար պետք է խոնարհություն ու սեր։ Իսկ որկրամուլության ու բղջախողության դեմ ծոմ ու պահք ու աղոթք, ապաշխարություն, որ կարողանա այս մեղքը հաղթահարել։ Հիմա մենք որոշենք, որ մեկի մեջ ենք, անուն, ազգանուն, սեր, գույն, լեզու, ազգ, չի ճանաչում ես մեղքը։ Ամեն մեկին էլ հասնում է, յուրաքանչյուրին յուրովի։ Վերև ենք իջնենք ներքև, ներքև ենք բարձանանք վերև։ Ամեն։